Ես Արմինե Մանուկյանը, ապրում եմ Մեծ Մասրիկ գյուղում։ Ունեմ 8 անչափահաս երեխա, մեծ աղջիկս Երևանում է, 6-ն մոտս են, 8-երորդին էլ շուտով կունենամ մայիսին։ Աստված պահի։ Ամուսինս աշխատում է Սոտկու հանքում։ Սենց յոլա ենք գնում, վատից լավից ապրում ենք, մայրամ ջան, շատ շնորհակալ եմ։ Ձեր հովանավորը Գլենդելի Ավետարանի հավատքի քրիստոնյաներն են։ Շատ շնորհակալ եմ իրանցից, որ այդ կովը նվիրեցին իմ բալիկներին, պանիրը, կաթը, մածունը կպատրաստեմ, երեխեքս դրանից կօգտվեն, էլ չեն գնի, ճիշտն ասած, մայրիկս էր տնական կովի կաթը, յուղը սարքում բերում, այս անգամ արդեն ես Հա, դուք կպատրաստեմ։ կունենաք։ Կաթը, երեխու կաթը գնում ենք բանից, խանութից, Հա։ 750 դրամ։ Օ, 1 լիտրը։ Հա։ Օ։ Տենց։ Հիմա արդեն ինքը իր կովի կաթը կխմի, հա՞։ Ճուտ։ Եվա։ Եվա, ես դու ես, ինչ լավ անուն ա քան։ Աստված պահի ձեզ, մեկը Եվան էլ հազար ծնվել ա իր աղբոր ծնունդին։ Հա, պերին նվեր ա Նվեր արել։ արել։ Շատ լավ, իսկ կարելի ա կովին տեսնենք, Հա, նկարենք։ իհարկե, կարելի։ Էսի ամուսինս պալատկով սարքեց, որ ցուրտ չլինի, մինչև Ահա, հա, դե ինքը այսօր ա եկել, մի քիչ Մեր կովը, շատ շնորհակալ եմ մեր բարերարներին, որ այս կովը նվիրեցին մեզ։ Աստված իրանց առողջություն, հաջողություն տա, իրանց ընտանիքն Շատ էլ օրհնի։ շնորհակալություն Մարիամ քույրիկին, որ մեզ օգնեց կովը։ Մարիամ քույրիկը չօգնեց, Մարիամ քույրիկը ուղղակի բերեց։ Կովը ուղարկեց Գլենդելում ապրող այդ լիքը քույրիկներ ու եղբայրներ, մեր հայ քույրիկները, եղբայրները, ում մենք չենք ճանաչում, բայց իրանք որոշել են ձեզ Իրանց ընտանիքը օգնեն։ Ձեզ էլ շատ շնորհակալ ենք։ Մենք սիրով մեր մայրիկին կօգնենք, որ պահենք այդ կովին։ Ապրես դու ես, ինչ լավ տղա ես։ Ճուտին էլ մի հատ նկարենք, ահա, կաթիկը խմեց եկա։